Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարը վաղը կայցելի Երևան։ Հաղորդագրության համաձայն նախատեսվում է հանդիպում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ։ Դասմագամերևը պատրաստվում է Երևանում քննարկել նոեմբերին Մինսկում կայացած ՀԱՊԿ պետությունների արտաքին գործերի, պաշտպանության նախարարների, անվտանգության խորհրդի քարտուղարների, ինչպես նաև երկրների ղեկավարների մասնակցությամբ գագաթնա ժողովի արդյունքները։ Գազայի հատվածում երկրորդ անգամ մարդասիրական հրադադար հայտարարելու հնարավորության շուրջ ակտիվ բանակցություններ են տեղի ունենում Կատարի և Եգիպտոսի միջնորդությամբ։ Այդ մասին վկայակոչելով Իրան անուն աղբյուրները հաղորդել է Reuters-ի հրատվական գործակալությունը։ Աղբյուրի փոխանցմամբ քննարկվում է հրադադարի տարբերակ, որով Համասը կազատի իսրայելցի պատանդներից մի քանիսին, ինչի դիմաց իսրայելը կազատի պաղեստինցի երիներին։ Մոսկվայում մասնավոր այցով գտնվող Ղազախստանի առաջին նախագահ Նուրսուլթան Նազարբայևն ընդունել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին։ Դմիտրի Պեսկովը նշել է, որ բացարձակ մասնավոր առանձնազրույց է եղել։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին տարին ամփոփող ասուլիս է տվել, որի ընթացքում հայտնել է, որ զինվորականներն առաջարկում են 450-ից 500 000 մարդ մոբիլիզացնել բանակ, սակայն որոշումը դեռևս ընդունված չէ։ Նրա խոսքով պետական պաշտոնյաներն ու բարձրաստիճան զինվորականները քննարկելու են այդ շատ զգայուն հարցը, ինչից հետո այն դիտարկվելու է խորհրդարանում։ Քենիայում ջրհեղեղի հետևանքով զոհերի թիվը հասել է 174-ի, այդ մասին հայտնում է արտակարգ իրավիճակների նախարարությունը, ավելի վաղ հաղորդվել էր 120 զոհի մասին։